2023 թվականին ռուսական ռազմական հրամանատարությունը նախատեսում է հավաքգրել ավելի քան 415.000 պայմանագրային, որոնցից 300.000-ը կցառային պահեստազորում, իսկ մնացածը կգնան պատերազմի դաշտ։ Գրում է Washington Post-ը՝ գայակոոչելով Արտահոսքի արձանքում American հետախուզության գաղտնազերծված զեկույցը։ Ըստ Пенտագոնի փաստաթղթերի, չնայած աննախադեպ պատժամիջոցներին, Ռուսաստանը բավականաչափ միջոցներ ունի առնվազն ևս 1 տարի պատերազմելու համար։ Զինվում է նաև Ուկրաինան ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Գերմանիայի Ստոդենբերգը հայտարարել է, որ Ուկրաինայի դաշնակիցները եւ Հյուսիսատլանտյան դաշինքի գործընկերները Կիևին են փոխանցել Գրեթե Ուղջ խոստացված ռազմական տեխնիկան՝ 1550 զրահապոխադրիչ եւ 230 տանկ, ինչպես նաեւ մեծ քանակությամբ զինամթերք։ Ուկրաինային խոստացված մարտական մեքենաների ավելի քան 98% ն արդեն փոխանցվել է։ Այժմ Ուկրաինական բանակն ունի անհրաժեշտ տեխնիկական հնարավորություններ օկուպացված տարածքները ազատագրելու համար։ Խերսոնի մատույցներում ուկրաինացի լրագրող է զոհվել։ Իտալացի մի լրագրող էլ վիրավորվել է։, է. Ուկրաինացի լրագրող Բոգդան Բիտիկը, որն իտալական լար ռեպուբլիկայի թերթի թղթակցին օկնում էր Լուսաբանել Ուկրաինայի պատերազմը, զոհվել է դիպուկահարի կրակոցից։ Երկու լրագրողներն էլ ելել են մամուլ տարբերան նշանով բաժկոններով։ Ուկրաինական կողմը լրագրողի սպանության մեջ մեղադրում է Մոսկվային։ Մոսկվան դեռևս չի megenանել միջադեպը։ Իսկ մինչ այդ շարունակվում է Ռուսաստան արևմուտք արճակատումը։ Կրեմլի խոսնակ Դմիտր Պեսկովի դիտարքմամբ Մոսկվայի հարաբերությունները արևմտյան եւ կենտրոնական Եվրոպայի երկրների հետ ամենածածր մակարդակի վրա են։ Այսպես է Պեսկովը մեկնաբանել օրերս Ռուս դիվանագետների արտաքսումը Գերմանիայից, Մոլդովայից, Շվեդիայից եւ Նորվեգիայից։ Սոֆիա Մինտերյան, Ժամալադ պական։